սեղանին դրված է Եվրոպա լիգայի որակավորման 3-րդ փուլի ուղեգիրը 1-1 դիմակայություն 90 կամ 120 րոպե կամ միգուցե 11 մետրանոց հարվածաշար կլինի ցույց կտա արդեն խաղի ընթացքը ամեն ինչ պատրաստ է գլխավոր մրցավար Էնեա Յորջին պատրաստ է այսօր առավոտյան խաղը տեղափոխել այստեղ այս մարզադաշտը Արարատ Արմենիայի համար եվրոպական ասպարեզում այսպես տոկոսային հարաբերակցությամբ հաջողակ է մեկնարկում է հանդիպումը եւ խաղը դաշտի կենտրոնից սկսեցին ֆոլա էշի ֆուտբոլիստները միանգամից գրոհի է անցնում Լյուքսեմբուրգի ակումբը ըստենք եւ ալեմաուն խնում է գնդակը շատ լավ էր այստեղ գործեց մեր աշխատանը Արարատ Արմենիան բոլորս էլ գիտենք որ մի քանի տարվա պատմություն ունի իսկ ֆոլան 124 տարվա ընթացքում 7 անգամ դարձել է Լյուքսեմբուրգի չեմպիոն, հիմա վտանգավոր է մեր տուգանային հրապարակում Մարտինեսը։ Նանջեց եւ օգնեց հիմա հարված է դեմ դարպասին եւ Մենեզես Գուֆրանը։ Ի շատ լավ խաղաց ու Ջեյսոն Մարտինես։ Մարտինեսը վերջին օպեներին անընդհատ հայտնվում է աչեզում, վտանգավոր է Օտո Բանջո, չի կարողանում ասեսնել գնդակը։ Շատ հաջող նաեւ դառնում է գոլի հեղինակ։ Ալեման ուղարկում է գնդակը վտանգավոր է գոլ։ Բացում է Մրցակցին սխալվել եւ մրցակցի տուգանային հրապարակում ինչ ազատություն էին ստացել մեր ֆուտբոլիստերը եւ տրամաբանորեն հաշիվը բացված է կրկնապատկերն ենք տեսնում Ալեմաուն դեպի Մենեզեսը վերջինս էլ թողեց գնդակը գլխի հպմամբ Ջեյսոն Մարտինեսին եւ 1-0 հաղթում չկար այստեղ ոչ մրցավարի սուլիչը լռեց փոխանցում տուգանային հրապարակ Բենսին ստանում է գնդակը Վախտել այստեղ ուշադիր է պետք լինել, վտանգավոր է, պետք է փակել, հարվածի ճանապարհը հարված ու Առաջին գրոհն է, երևի այսպես կարելի է ասել Սրդիկ Սակրասը Գնդակ խնդրեց ու ստացավ Հա, չի ստացվում դուրս գալ պաշտպանությունից, Օտո Բանջո կարելի է գրավել Չի անում հիմա Օտո Բանջո Եվ խլում է կրկին Արարատ Արմենիան շատ վտանգավոր է պետք է գրավել դարպասը ի վերջո Օտո Բանջո ինչ է անում հիմա Օտո Բանջո Հապս տվեց հետո այնպիսի հարված կատարեց որ փրկվեց նոր փոխանցում տուգանա հրապարակ հիմա պետք է գրավել դարպասը Օտո Բանջո Ակագրոհել հիմա Ֆոլան Բենսին ստանում է գնդակը Ալեմաուն է նրա դիմաց ու գերազանց է գործում այստեղ էլ շատ ճիշտ որոշում Օտո Բանջո մեկ հպումով գերազանց է շատ լավ է խաղում Ջեյսոն Մարտինես աչից Օտո Բանջոն ձախի ցանոք գոլ Մարտինես գնդակը մնում է Արարատ Արմենիայի մոտ գրքին Ջեյսոն Մարտինես Նարսինգ կարելի հարվածել Նարսինգը հարվածում է ու փակում է Հարվածի ճանապարհը ֆոլայի ֆուտբոլիստը ֆոլայի մոտ դիկաբան գրոհին է միացում Սեդրիկ Սակրասին տանգավոր է Բենսիներ հարվածում այս դիրքից մենք արդեն 3-րդ անգամ ենք թույլ տալիս մրցակցին փոխանցում Առաջ Ջեյսոն Մարտինեսը պահում է գնդակը Արարատ Արմենիայի մոտ հիմա վտանգավոր է Օտո Բանջո սպասում է գնդակին փոխանցում հեռացված է գնդակը եւ անկյունային վտանգավոր է մենմենակ է դուրս գալիս չպետք է խախտել կանոնները Ասուլիչը արված եւ գրեթե փրկել են Չուբիչը։ Գրեթե փրկել են, բայց գրեթե ֆուտբոլում հաշիվ չէ։ Բների ընթացքում տպավորությունները, որ մենք կարող ենք այս խաղը նույնիսկ խոշոր հաշվ ախտել, բայց հիմա հուսատախտակիների վայլ հաշիվ ենք տեսնում Օտո Բանջո խելում է գնդակը։ Օտո Բանջո, Օտո Բանջո արված եւ
մասնակցում Սերգեյ Վակուլենկոն, ավելի դուրս չկապ, Ստեֆանո Բենսի հարված ու գնդակը հրաշքով չի հայտնվում, Արարատ Արմենիայի դարպասում գնալ է Ուջել Նարսինգ, ցածից փոխանցում Վակուլենկո, կենտրոնական պաշտպանն է մրցակցի Տուգանայինում, ցածել գնդակը փոխանցում, հիմա կարելի է գնալ դարպասը ու փրկում է Տոմայեմը. Այսօր խաղադաշտում առաջին հայ ֆուտբոլիստն է հայտնվում, վտանգավոր է, փոխանցում և դակայնում է դարպասում, ոչ, ձերքով է գրավել դարպասը, Ստեֆանո Բենսին ու դեղին քարտ է ստանում, հակագրվում է 3-2 դիմաց, Սպենսի փոխանցում ձախ, վտանգավոր է հարկանցում, իներ մրցավարը եզրայինը չբարձրացրեց դրոշակը, բայց նա արձանագրեց, հիմա վտանգավոր է, կարելի է գրավել դարպասը, հաղին տրամադրվելու խնդիր ունի Արարատ Արմենիան, թողնում է գնդակը Ալեմաոյին, Նարսինգը փոխանցում Տուգանային հրապարակ, ու 11 մետրանոց հարված, սահույս է, ես խոստանում եմ ներողություն խնդրել այն խոսքերիս համար, որոնք ասացի քիչ առաջ, ով այս խաղը հնարավոր չէ այլևս փրկել, այնուամենայնիվ թող այդպես լինի, 4 րոպե ավելացրել, որոնցից առաջինն արդեն ավարտում է, Մայլսոն Լիման է գնդակի մոտ, ուշադրություն, Կասուլիչը, Լիմա, արված և գոլ, 2-3 և հիմա արագ պետք է վերսկսել խաղը, բոլորը ցույց են տալիս, միայն առաջ, վտանգավոր է, ընկնում է, ջելում է, 11 մետրանոց հարված, այո, համբուրում է, հիմա Ստեֆան Չուպիչը, Դավիթ Կամպանյայի գլուխը, ես վստահ եմ, որ դուք այդ կադրը չտեսաք, բայց ես տեսա, հիմա, Լուիս Օգանան է վերցրել գնդակը, ով բերեց այս 11 մետրանոցը, Անժելո Մենեզեսը, ֆուտբոլիստ, որը տվեց մրցակցին, երրորդ գնդակը նվիրեց, իսկ հիմա 11 մետրանոց է բերում մեր չէ, նրանց դարպասի, չգիտեմ, վերջին վարկյաններն են, եթե Լիման դարղում է գոլի հեղինակ, մենք ականատես ենք լինելու լրացուցի ժամանակի, սա անհավանական է, Մայլսոն Լիման տեղադրում է գնդակը, ուշադրություն, ամբողջ հայազգը կարծում եմ հիմա շունչը պահել է, Լիմա, հարված Լիմա, նաևի, ես ներողություն եմ խնդրում, երբ 90-րդ րոպեին նշում էի, որ Արարատ Արմենիան չի կարող փրկել այս խաղը, Արարատ Արմենիան ոչ միայն կարող այլ հիմնական ժամանակի վերջում 2-11 մետրանոց է վաստակում ու համասարեցնում է հաշիվը 3-3, սա ֆանտաստիկ է, ում է Սանոգոյի հետ, ժեղ փոխանցում առաջ, և Օգանա, գերազանց է գործում, մտնում է Օգանա հրապարակ, Օգանան արված ու փրկում է, փոխանցում է, փոխանցում էր, ափսոս, դրիֆը, շարժվում է առաջ, աչից, ոչ ոք չկա, Սանոգոն է զաղեցնում իր դիրքը, չխախտել, տղաներ, փոխանցում, անկյունային արված, տեսնում եմ, Ալեմաո, Ուրջել Նարսինգ, փոխանցում է, խնդրում Օգանան, Ալեմաո, կարելի արվացել և չի հայտնվում գնդակը դարպասում, այսպիսի իրադրություններում Օգանան չի կարողանում արդյունքի հասնել,
շատ կարևոր Շահինյանը արդյունքից փոխանցում արված եւ գոլ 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 Ropener առաջ այս խաղի լավագույն ֆուտբոլիստերից մեկը Սերգեյ Վակուլենկոն 4-րդ գնդակն է ուղարկում մրցակցի դարպասը Քամբեքը այս պահին կայացած է Այո Ինչպես չկանգնես ու չծափարես այս թիմին Կրկնապատկերը Սանոգոն թողեց գնդակը Շահինյանի, Շահինյանը խապեց մեկը բումով։ Փոխանցեց Վակուլենկոն հետ գնալով արվացեց ու։ Բրավո։ Երազանց է պարզապես։ Հիմա պետք է լինել առավել քան աչալուրջ, թույլ չտալ առաջին խաղակեսի մեկտարկում։ Այս եզրային նետումից հետո մրցավարը պետք է ծուլի։ Լիման կարող է նույնպես նահանջել, մրցավարը չի թողնելու հակագրոհել, այո նահանջում է, հեռացված է գնդակը և մրցավարը սուլում է Արարատ Արմենյան Եվրոպա լիգայի, որակավորման 3-րդ փուլում է այս հաղթանակը, պարահեղ էր, այս հաղթանակը իրական է, մենք տեսնում ենք այն մեր աչքերով, չէին հավատում կարծում եմ Արարատ Արմենիայի համակիները եւս 90-րդ րոպեին երբ թիմը պարտվում էր 1-3 հաշվով 10 ֆուտբոլիստով էր բայց կայացավ այս հաղթանակը շնորհավորում եմ Արարատ Արմենիային առաջին հերթին շնորհավորում եմ մեզ բոլորիս շնորհակալություն հերարցակման համար առաջին ալիքին խաղը մեկնաբանեց Արմեն Ղարամյանը հաջողություն